Այս ինչքան ծուն են գա վրան։ Նեոն, նակլեյքե քե կա յախբեր։ Օրա իս հլը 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 իս ինչ էր կա։ Օրա հլը իս մեքենային նայեք։ Օրա իս ինչ կյանքա, վայ կմեռնեմ։ Հայ ձեր էտա մատարիքա է, այսօր շարունակում ենք խաղալ նամալս Roleplay Poseidon սերվերում ու ոնց որ միշտ նկարում եմ տաճկան ապրակաճկուի հաջորդ սերիան, ոնց որ եվ խոստացել էի։ Մինչև սերիային անցնելը հիշացնեմ, որ ամեն վիդեոյում խաղարկում եմ ռուլետկա ու այս սերիայում էլի նույնպես խաղարկում եմ 10 ռուլետկա, որ մյուս սերիայում արդյունքները իմանանք։ Մասնակցության պայմանները շատ հեշտ են։ Գրում եք իմ պրոմոկոդը tag.mm պրոմոկոդ ու մատարիկ ու կոմենտներում գրում եք ձեր նիկը, դե ինչ հիմա անցանք մեր բոմբ սերիային։ Ուրեմն այս անգամ իմ մոտ էս մեքենանա, բաժանորդը խաղից դուս է եկել այս պահին, ժող ջան ինքը ծախեց ինձ ու դուս եկավ, վերջում կտանենք ցույց կտանք, արդեն ռեակցիան կտենանք։ Ընտրեցի այս մեքենան, որովհետև սրա վրա կա տյունինգ, շթերը կարում ենք փոխենք, ամեն ինչ դնենք։ Մյուս սերիայում երևի նոր կանեմ արդեն լանսերը, եկեք հիմա քանի ավտոն ոչ մի տյունինգ չունի, մի հատ իր խարակտերիստիկաները ստուգենք, ահա 0-ից 100-ը գնաց։ Բավականին արագ է։ Հիմա միացտե ուղիղ ճանապարհ են գտնում, ժող ջան, ու մաքսիմալ արագությունը ստուգենք, տենանք ինչքան է։ Երկար է հավաքում մաքսիմալ արագությունը, բայց ոնց որ տենում եք 257 կմ/ժ։ Վատ չի, բայց իհարկե կհզորացնենք, հեսա կակրաս մոտիկ ենք տյունինգին։ Շատ սիրուն ավտո է ինքը, սալոն է, այսինքն կարմիր գույնի, ու վրեն ոչ մի տյունինգ չկա, աբսոլյուտնի ստոկ է, ժող ջան։ Դե ինչ, այս ավտոյի սենցած հնարավորությունները ստուգեցինք, եկեք մինչև տյունինգի տեղը գնալ մի հատ ֆուլ զապրավկա անենք, որ չհանքի ճամփին, ու այս մեքենան մի քիչ դրիֆտ անում, հեսա այն պավորոտը մտնելուց միանգամից ցույց կտամ։ Նու վատ չի ժող ջան, դաժե կարանք դրիֆտի պատվեսկա չդնենք։ Լավ, եկեք հիմա մտնենք ստեղ ու միանգամից հզորացումը ոնց որ միշտ անենք։ Այս մեքենան արժի 1.200.000, տենանք գները ինչ ձևի է ստեղի։ Պատվեսկեն գնացինք, տակ, ստեղ ինչ կա, լյուբիցելսկի դրիֆտ, էսի չենք ուզում, եկեք դնենք գոնիչնա պատվեսկա, որ ինքը ավելի արագ արագություն ավակի 240,000-ով, դվիգծելը իհարկե գոնիչնի, այ գները թանգեն ժող ջան, իսկականից 360,000, 240,000-ով տրանսմիսիան ենք դնում, վիխլըը 120,000-ով, չնայած ավտոյի գնի հետ համատած այդքան է թանկ չի, տորմուզները բավականին էժան 60,000-ով ու 120,000-ով գոնիչնա ռեյկան։ Հələ որ եկեք նաստրոյկեքին ձեր չտանք, տենանք ինչ ձև է ինքը գնում։ Հիմա եկեք միանգամից մարգատը միացնենք, թեքվենք կենկոն, որ համ արագությունը չափենք, համ է 0-ից 100 ռազգոնը։ Դե ինչ, հիմա չափում ենք 0-ից 100-ը։ Ժող ջան, իմ հաշվելով մի վարկյան, ոնց որ թե մի վարկյան արագացել է, դա արդեն թվերը կտենակ ինքներդ կհամեմատեք, թե ինչքան արագացե։ Դե ինչ, հիմա եկանք հասանք այս երկար տրասը, եկեք ստուգենք իր մաքսիմալ արագությունը։ Ինձ թվում է գոնե մինիմում 270 կբացի, ոնց է չլինի այդքան փող ծասեցինք վրան։ Ժող ջան, 207, արա հենց գուշակեցի, ուղիղ գուշակեցի, թե ինչքան է բացելու։ Համ մաքսիմալ արագությունը շատացավ, համ է 0-ից 100 ավելի արագ աացնում։ Դե ինչ, հիմա ուղևորվում եմ Յուժնի, արդեն իսկ ընդեղ մեքենայի արտաքին տեսքով զբաղվենք, սրա վրա լիքը բաներ կա դնելու, ոնց որ հետարքիր մեքենա է ստացվում։ Դե ինչ, հասանք տեղ, ժող ջան։ Так, մեխանիկներ վազեք, այս անգամ չեմ վազում, Նիվայի վրա են ավակվել։ Լավ, ուրեմն տեսնենք ինչ կա ամենասկզբից։ Եկեք հենց վինիլը նայենք։ Այս մեքենային վինիլ սազումը, հլը նայեք ինչ սիրուն վինիլ է։ Այս մեքենային լուրջ սազումա, ժող ջան, ու արժի դնել։ Օժո, օժո, հլստե, հլստե, երկու տեսակի բամպեր կա, չէի սպասում։ Այս երկրորդը ինձ ավելի է դուր գալի, գներն է շատ նորմալ է։ Так, էսի ստոկը վինա, էսի իմ դուրը գալիս է, առնում ենք 120,000-ով։ Так, զադնի բամպեր, զադնի բամպերը, հա, էլի 3 տեսակի, ավելի ճիշտ 2 տեսակի ու ստոկ, էսի համարը չի տարբերվում, այսի շատ լավն է, 120,000-ով էսի ենք առնում, նակլատ կանակրիշա չկա, վակավո յուպկեքն է էլի 2 տեսակի, սենց ու սենց, այս մեկն է իմ դուրը գալի, ընդհանրը 35,000-ով, միանգամից վինիլն ենք դնում, 200,000-ով վինիլ, այս սրա վրա լիքը փող ենք ծախսում, հա, ոնց հասկացա, ու սպոյլեր, այս սրան մի հատ մեծ սիրուն սպոյլեր արժի դնել։ Հենց եկեք այս կարբոնի սպոյլերը դնենք, որտեվ այս տիպի մեքենաներին մեծ սպոյլեր շատ է սազում։ Օրո դաժե վիխլըպ կա,
Էսի ստոկնա, էսի տյունինգը, այս մեկը դուրս գալիս է 50,000-ով, էսի ինչքան տյունինգ կա վրենայ ժողջան։ Նեոն, նակլեյք եք է կա այախպեր, նանիստի նակլեյք ու, էսի սենց բաներ եկա, կապոտին, կարում ենք նակլեյքա դնենք, նայեք ժող, թազա ձևի ծյունին, կարում ենք վրեն բարեր գրենք, որո իս հլը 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 իս ինչ էր կա այ ժողջան, հեսա նայեք ինչ եմ ստանում ես ես մեկենայի ժող, ես մեկենան եսա պրոստը սարկում ենք միատ եսի մինչ բոմբ ավտո, բայց մինչև նակլեյք եքին անցնել է, եկեք ես դիսկերը դնենք, այս դիսկերի իմ դուրը շատ է կան, նայեք ոնց հասազում ու հենց սև գույնի էլ երևի կներկենք հեսա որ դուրս գանք, մտա ու հլը նայեք սպիտակ ինչ սիրունա ես մեկենոն, որո իս ինչ բոմբությունը, չէ ժողջան, սրա գույնը կդնեմ սպիտակ ու վրեն հեսամյած սիրուն նակլեյքով բանկը հավաքենք, տակ, սպիտակ, ակերը սև, տուրբո բան սաղ դնենք, տանիրով կեն սև գույնի 50,000-ով դնում ենք, ազոտը 15,000-ով դնում ենք, շատ լավա, գիդրավլիկան 50,000-ով ստե, ավտոն նստեց վոպշե կայֆոտ, էս է ակերի գույնը սև, ուհ, կայֆություն, ամեն ինչ արեցինք, հիմա վինիլը հանում ենք, ժող, հանում ենք, տակ, 200,000-ով, արա 200,000 ա հանել է, էս ինչ բան արինք, ժողջան, էս ինչ ծախսի տակ ընգանք ես մեկենայի համար, բայց լավ, եկե գնանք սպիտակ գույնը դնենք, արա հլե ես մեկենային նայեք, արա էս ինչ կյանքա, վայ կմերնեմ, ժող, հլե նայեք, արա էս ինչ սիրուն ա էսի, Եմ որ հլեմյատ տեսքին նայեք ժող, ոնց ա իրան սպիտակ գույնը սազում, 400,000 ծախսեցինք վինիլը հարնեցինք դրեցինք, բայց թքած ժողջան, թքած էս գույնի համար, հիմա նանիստի նակլեյք ու, դաժը մեր նկարն ենք կարում զագրուզից անենք, որեսի հեսա նայեք ժողջան, միատ ինչ նկար եմ զագրուզից անում ես ու կպցնենք ես ավտոյի վրա, նկարը կցեցի, մենակ իմանակ ինչ նկար եմ կցե, տակ վերցնում ենք զագրուզից աղբեր, ու նայեք ժողս հայկական դրոշը, հեսա հայկական դրոշը խփում ենք ես ավտոյի կրիշին միատ, ժողովուրջան մի քիչ փոխեցի, սենց ֆոտոշոփով ծրեցի հա ես դրոշը, որ սենց սիրուն ինքը կայնի, 15 N coins, այսքան 22,500, բայց եսի դե պարզա դոնատով, այսքան եթե դուք ուզում եք նակլեյք եք, պետքա դոնատ անեք, հիմա եկեք նայենք էլի ինչ հետարքիր բաներ կա, բացի հայկական դրոշից, դե ոնց որ տեն մեկ սենց բաներ էլ կարելի դնել, տարբեր ընդ է ոնց որ տեսակ կա, ես սրանք արժի ընդամենը 30,000 ռուբլի, իսկ են նրանք, որ դուք եք զագրուս կանում, էտի արդեն դոնատովա, չգիտեմ, ինձ թվում ա սենց բաներ չարժի դնել, ես ավտոն սենց սպիտակ գույնի են, որ շատ ա իրան սազում, հիմա եկեք վերջապես ընտրենք իրան միատ նեոն, այս թվում ա նեոնի գույնը արժի սենց կապույտին խփող ինչ-որ գույն դնել, որ համ դրոշի հետ սազի, համ էլ սպիտակի հետ կապույտ նեոն շատ ա սազում, 150,000 ռուբլիով էսի ենք դնում, տակ մնացածը ոնց որ թե արդեն ամեն ինչ դրել ենք, ու ժողջան, այն որ պրոստը միատ կանֆետկա է մեր մոտ ստացվում, ու իրա ռազգոնը շատ արագան նիտրոյով, ժող, չեք պատկերացնում ոնց ա ինքը նիտրոյով հինց հիմա գազ տալի, այն որ շատ արագա, հիմա մոտս միատ համար ունեմ, եկեք էտի մի անգամից դնենք, ես նախորոք վերցել էի ARM007, ես ավտոին շատ սազում ա, ու այն որ միատ ուզում եմ դուզ գամ, ես ավտոն հերվից նայեմ, ժողջան, որտև մի տեսակ շատ ա դզե, ես սպիտակ գույնը, այն որ հլը նայեք, սաղ փոխել ենք, բամպեր, հետևի վիխլպները, ակերը, դեմի բամպերը, սաղ է, սաղ փոխածը, ես մեկենայի տյունինգի համար ծախսեցինք իրա գնի 2 անգամ շատը, դաժե մի քիչ ավելի շատ, բայց ես տեսքի համար հաստատ արժեր այդքան ծախսել, իսկ հիմա մոնտաժով ցույց տամ մեկենան, որից հետո գնանք Սեմյայի տուն, արդեն տիրոջը հանձնելու, I'm a funny man, beast man, no one, no reason, angry, ugly policeman, leaving my block. Don't touch my freedom, Jah Jah bless my release, man. Sunshine, my brother, just to listen my song. I'm a funny man, beast man, no one, no reason, angry, ugly policeman, leaving my block. Don't touch my freedom, Jah Jah bless my release, man. Sunshine, my brother, just to listen my song. Դեին ժողովուրջան, արդեն ուղևորվում եմ տուն ու հլ ես իրիկվա ժամին, արես ավտոն ինչ սիրունա, միատե միացնում ենք ես ավարեկեքը, կայֆոտ մեկենա ժողջան, տղեքին արդեն ասել եմ, որ տան մոտ սպասեն, հեսա գնանք նաև ավտոյի տիրոշն է ցույց տանք ու ռեակցիան տենանք, նայեք աղբեր ջան, նայեք ինչ եմ սարքե, հիմա վախ, հեսի ավտոյի տերնա հա, Էրիկ ջանը, ուխ, արա սաղ ասում են ես ինչ լավնա բան,
Նստի ախպեր, նստի տանեմ։ Այն որ սաղ զարմացել են, թե ոնց եմ ես էսի արե դրոշով բանով, հելանք տղեք, հելանք միանգամից ավտոսալոն։ Վսյո, նայեք, Նիտրոն միացրի, առհատ է կհասնես։ Մերսեդեսին թողին չոլերը, նայեք, C class Mercedes-ը թազա։ Գազա տալի գնա գալիս է, ժողջ ջան, մաքսիմալ արագությունը 2 վայրկյանում հավքում է, պրոստ է։ Գազան մաշն այն որ, ասում է հայկական դրոշը ամենալավն է։ Շատ է դուր եկե, ժողջ ջան, որ sense հայկական դրոշով եմ սարքել։ Ափսոս մի հատ մինուս կա, այս նակլեյկեքը դրոշներ, բան։ Կարում ենք դնենք ցավոք սրտի ոչ բոլոր մեքենաների վրա։ Պատկերացրեք, որ եսի կարնայինք դնեինք օրինակ Նիվայի վրա, ասենք Նիվայի վրա մի հատ նակլեյկա դնեինք, չգիտեմ, ինչ кайֆ կլներ։ Հուսով եմ այս նոր թարմացման մեջ, որ ամառնա դուս գալու, էտիկ ավելացնեն, բայց դե հաստատ չի։ Վերջ, հասանք տեղ, ժողջ ջան, հիմա այս բոմբ մեքենան վաճառում ենք իրան, մի քիչ ափսոսում եմ ես այս մեքենան վաճառում, որտեվ շատ սիրուն է ստացվել, բայց դե այս տողու մեքենան է։ Վսյո, ժողջ ջան, 10,000-ով վաճառում եմ իրան, որտեվ ինքներեն ինձ 10,000-ով վաճառա այս մեքենան։ Դե ինչ, իսկ հիմա ոնց որ միշտ տեսնենք, թե ով է հաղթում 10 ռուլետկան, քանի որ 700 կոմենտ չհավաքվեց, խաղարկում եմ 15-ի տեղը 10 ռուլետկան։ Ուրեմն առաջի հաղթողը լպարշի տեխնիկ չկար գրած, հաղթողը հեսա Ջեյք Անդերսոն 5 ռուլետկա հաղթում, հիմա տենանք ով հաղթում 3 ռուլետկա, ստեղ էլ նիկ չկա գրված, տենանք ով հաղթում Խաչ Հովանիսյան։ Հերթում ենք հաջորդը, 3-րդ տեղը Արման Գոլդոլովը հաղթում է մեր մոտ 2 ռուլետկա, շատ գերազանց վիդեո, մերսի ախպեր ջան, հաղթողները թող կապնվեն իմ հետ Instagram-ով, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել, ալիքին սեղմել զանգակը, բոլորին շնորհակալություն, բոլորին հաջողություն։